Երևան Գյումրի մայրուղին է, Արագածոտնի մարզի Կաքավածոր գյուղի Խաչմերուկի մոտակայքը։ Հենց այստեղ է տեղի ունեցել ողբերգական ավտովթարը, որի հետևանքով 5 քաղաքացի զոհվել է, 13-ը տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոցներ։ Վաղ առավոտյան մարդատար գազել այս հատվածում դուրս է եկել, երթևեկելի գոտուց և կողաշրջվել է, զոհերի թվում է նաև վարորդը։ Այստեղ շրջանք խպեց բիտոնին ու բան եղավ։ Չէ, հետ չեմ հիշեմ, մենակ հիշեմ, որ խպեց ու գանք։ Ես գազել ստեղ էր, ես ընդեղ եմ թրել։ Արմենուհի Դավթյանն էլ է եղել վթարված գազելում, ժամեր անց վերադարձել է դեպքի վայր ու փորձում է ավտովթարի մանրամասները հիշել։ Գիտեմ, որ Սիդելնի գողը դեղ էտ տնգազ էի, մնացածնել մահացած գետնի վրա փրված էին, մենուսներն է վիավոր։ 46-ամյա կինը ուսը, թևը ողնաշարն է վնասել, հիվանդանոցում բուժօգնություն ստանալուց հետո Գյումրի է վերադառնում։ Չգիտեմ, արագություն է գերազանցից, թե ինչ իրեց, եկավ խպեց, ավտոյի ցենն եմ լսել, ես մենակ հիշեմ, որ ավտոյի ցենն եկավ ու բան, ընդեղ դարացի, ես գիտեմ, գլխիս խպեցին հետևից, գլխիս զարգեցին, ինչ-որ ծանր բանով, մենակ տեսա, որ շուշից դուրս դրա, Սիդելնի կողմը ստատ ընկատեղ։ Ասած վթարված գազելը երթուղային չի եղել, ուղևորները օրավարձով աշխատողներ են եղել։ Գյումրիից Արագածոտնի մարզի Օհանավան գյուղ էին մեկնում խնձոր հավաքելու։ Գազելն իրենց գործատուն է վարձել, տուժած ուղևորը գործատուի մասին մանրամասներ չհայտնեց։ Գնում ենք Օհանավան գյուղ խնձոր հավաք։ Ավտովթարից տուժածներից 10-ին տեղափոխել են Արմենիա բժշկական կենտրոն, 6-ը վերակենդանացման բաժանմունքում են։ Բժշկական կենտրոնի փոխտնօրեն Աշոտ Գուրղինյանն ասաց, նրանցից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է, 2-ին վիրահատել են։ 6-ից 3-ը ծայրահեղ ծանր են, որոնցից 2-ը վիրահատվել են։ Վիրահատվածները, ուրեմն մենք կանգուղ բոլորի վնասվածները հիմնականում պոլիօրգան վնասվածներ են եւ տրավմաներ են, կանգուղեղային, ներքին արոնահոսություններ, կրծքավանդակ, թոկերի սալջարդ և այլն։ Վիրահատվածը կանգուղեղային տրավմայով հիվանդ է, հեմատոմայի հետ կապված և ներքին արոնահոսության հետ կապված մեկ այլ երիտասարդ։ Իրավապահները մահացածների ինքնության մասին տեղեկություններ չեն հայտնում, բժիշկն ասաց իրենց մոտ տեղափոխվածները միջին տարիքի են, նրանցից 5-ը կին է, վերակենդանացման բաժանմունքում գտնվողներից մեկն էլ 17 տարեկան է։ 4 հիվանդ ամբուլատոր պայմաններում մեր ընդունարանում ստացել են առաջի օգնություն, էմերջենսիում, և 3-ը, ինչպես նոր իմացանք, արդեն ուղարկվել են ըստ բնակության վայրի, մեկը դեռ հետազոտման փուլում է։ Ազատությանն արգելեցի նկարահանումներ անել վերակենդանացման բաժանմունքում զրուցել տուժածների հետ։ Ես ինքնասեք ուզեմ, նաև սահմանամատ տեսնեմ։ Աշոտ Սահակյանի կինն ու կնոջ քույրն են գազելում եղել, քույրը, որ 3 երեխաների մայր է, մահացել է, կինը վերակենդանացման բաժանմունքում է։ Շուշանիկ Սահակյանն է մահացածի մեզ քուրը, քուրը ծերտամիջ պատասխան տամ։ Ըստ գլխավոր դատախազության ավտովթարի պատճառն այն է, որ ճանապարհի շրջադարձային այդ հատվածում իրականացվող հյուսիս-հարավ ճանապարհաշինարարական աշխատանքների ընթացքում չեն պահպանվել անվտանգության կանոնները։ Հյուսիս-հարավ ճանապարհաշինական ծրագրով նոր կառուցված ճանապարհը որոշակի կորություններով միանում է դեռևս չնորոգված ճանապարհահատվածին, չնայած տրանսպորտային երթևեկությունն ակնհայտորեն բարդացնող այդ գործոնին դեպքի վայրում բացակայել են երթևեկության սահմանափակող և նախազգուշացնող նշանները, պահպանված չեն եղել ճանապարհաշինարարական համապատասխան նորմերը, հայտնում են դատախազությունից։ Մեքենայում նախատեսվածից ավելի ուղևորներ են եղել, առավոտյան 13 տուժածի մասին էին հայտնում պաշտոնապես, երեկոյան արդեն 17-ի։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, ըստ դատախազության քրեական գործի շրջանակում իրավապահ գնահատականներ են տրվելու ոչ միայն տրանսպորտային միջոց վարելու, այլ նաև իրավասու շրջանակների կողմից երթևեկության անվտանգության, ճանապարհաշինարարական նորմերն ու պահանջները պահպանելու պարտականությունների կատարմանը։ Մեկ ամիս առաջ նույն մեքենան Գյումրու ներհամայնքային երթուղին է սպասարկել, գուցե անսարքության պատճառով է շահագործումից հանվել։ Գյումրու քաղաքապետարանի տրանսպորտի բաժնի պետ Արտյոմ Սարգսյանը վստահեցնում է, թե մեկ ամիս առաջ մեքենան սարքին է եղել։